Կիսաբաց լուսամուտներից ներս թափարող մարդկային մտքեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո։ Բարև ձեզ, ուք միացել եք երկրի թիվ 1 թոք շոուին և դիտում եք Կիսաբաց լուսամուտները։ Դե ինչ, 2 օր առաջ շաբաթ օրը դեկտեմբերի 13-ին 4-րդ տարեդարձն էր մեր, ու այսօր բոլորս միասին առաջարկում եմ հերթական տոնական տորթի, մոմը փչել ու շնորհավորել Կիսաբաց լուսամուտների ողջ թիմին հրաշալի աշխատանքի համար։ Շնորհավոր տոնդ Կիսաբաց լուսամուտներից, հիմա ծանոթացեք թեմային։ 5 երեխաների մորը Մարիետա Դարփինյանին այսօր տանջում է մի հարց. Ինչու հեռացավ Արամը? Ստիպված ամուսնալուծությունը իր անդառնալի հետևանքները թողեց Մարիետայի կյանքում. Փոխադարձ կասկածներ ու ամուսնու Արամի հետ իր իսկ կանոններով խաղալու սեփական փորձը Մարիետային բերեց երկրիթիվ 1 թոք շոուի տաղավար։ Բարոյական խաղեր Կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ մեր առաջին հյուրը այս երեկոյի ընթացքում Մարիետա Ղարիբյանն է, դիմավորենք նրան։ Բարի երեկո։ Բարի ձեզ։ Բավական վաղ ամուսնացաք։ 16 տարեկանում։ Ինչու այդքան շուտապույտ որոշում, կնության գնալու, ընտանիք ստեղծելու։ Փախցրեց։ Փախցրեց, թե փախաք ինքներդ։ Դե երկու կողմն էլ համաձայն էինք այսինքն։ Ահա, որքան էիք շփվել մինչև այդ ճակատագրական 10 օր։ Եվ այդ 10 օրի ընթացքում որ այդ ինչ քայլեր էր, որ Արամի կողմից արված էին, որ գրավեց ձեզ որպես տղամարդ, հասկացաք 16 տարեկանում, որ վերջ, կյանքը պետք է կապել։ Ինքը շատ գրավիչ տղամարդ է եղել։ Երևի այդ էր։ Գրավեց իր տեսքով։ Տեսքին խապնվեցիք, ինչ ժամանակը ցույց տվեց։ Ժամանակը ցույց տվեց, որ մենք կարող ենք լավ ընտանիք ստեղծենք ու ստեղծեցինք, եւ վերջում քանդվեց մեր ընտանիքը։ 5 երեխա մի ամբողջ կյանքի ընթացքում, երկար տարիների ամուսնական կյանք, չափահաս արդեն 3 երեխա, ինչ տեղի ունեցավ ձեր արդեն կարծես գոնե կողքից տպավորություն թողող ամուր ընտանիքում։ Ինչը այնպես չգնաց, ինչը խանգարեց բնականոն հունին ձեր կյանքին։ Ինքը տաքսու վարորդը ինչ որ մի հատ կլենտ իրան հանդիպեց, այդպես պատահական, դե հիմա տաքսիստներն էլ ուզում են, որ հիմնական կլենտներ ունենան։ Ահա։ Իսկ այդ հիմնական կլենտը դարձավ մեր ընտանիքի քանդող հիմքը։ Այդ ինչ հաճախորդ էր, որ որոշեց ոչ միայն տաքսին նստել, այլ նաև ընտանիքը քանդել, այո։ Ո՞վ էր։ Վարդուշի աղջիկը, Աշտարակի Վանա լճից, Վարդուշի աղջիկը։ Այսինքն Վարդուշն այդքան հայտնի է, որ մենք նրա աղջիկը ունենք։ Վարդուշը ինքը աշխատում է Աշտարակի դատարանում հավաքարար։ Օ՜։ Ընդամենը հավաքարար։ Եվ ինչով խանգարեց Վարդուշի աղջիկը ձեր կյանքին։ Նրանով խանգարեց, որ 20 տարվա ընտանիքը քանդեց։ Սիրային կապ։ Այո, սիրային կապ, այո, հենց հիմա էլ իրա սիրուհին է։ Դուք երբևէ առիթ չեք ունեցել խանդելու ամուսնուն, միայն Վարդուշի աղջիկն է։ Եղել է, շատ-շատ է եղել։ Եվ ինչով էր տարբերվում այս կապը։ Նրանով էր տարբերվում, որ ինքը էլ տուն չէր գալիս։ Արդեն իրա հետ առանձին էին մնում, առանձին շոր միտեղ դոմիկի նման մի բան էր վերցրել, ոնտեղ էր ապրում ինքը։ Ինքն ասում էր, ես իրա հետ կապրեմ, բայց ձեր հետ չեմ ապրի։ Իսկ պատճառը ձեր երեխաները ի վերջո մեծ էին։ Ասում են 5-ն էլ իմը չի, վերջ։ Բա 20 տարի իրանն է եղել, հիմա իրանը չի։ Իսկ ումը դառան։ Չգիտեմ։ Չէ, եթե իմը չի տալիս ինքը, ինքը անուններ չի տալիս, իմը չի եւ վերջ։ Ինքը նույնիսկ իր փոքր երեխային չի ճանաչում։ 3 ամսական ժամանակ թողել է Մուրացան հիվանդանոցում, վերակենդանացման բաժանմունքում ինձ եւ երեխային, ու թողե գնացել է։ Եթե ինքը չի հայրը, ապա առաջարկվում է թեկնածություններ կամ կասկածներ։ Ինքը ոչ մեկի անունը չի տալիս, ինքը ասում է իմը չի։ Իսկ ես ուզում եմ իմանալ, հենց իրանից եմ ուզում իմանալ, բա ո՞ւմն է, եթե կոնը չի։ Ամուսնական կյանքի ընթացքում միայն ձեր կողմից է խանդ եղել ամուսնու։ Չէ, ինքը շատ խանդոտ տղամարդ է, շատ։ Շատ։ Ես իր հեռախոսի վրա որ զանգ ա եկել, իր կլենտները զանգել է, ինձ ասել է, «Էս ո՞վ ա զանգում»։ Քո հեռախոսին են զանգում, ես ինչ իմանամ։ Դե կարող է ամուսնու դիսպեչերն էլ դուք եք եղել։ Դե երևի, երևի։ Երևի։ 20 տարիների ընթացքում երբեք նրա կողմից որևէ կասկած ակնարկ այն մասին, որ երեխաները իրենը չեն եղել։ Չի եղել։ Վերջի 3 տարին։
Միայն Վարդուշի աղջիկ հետ կապվելուց հետո։ Այո, միայն նրա հետ կապվելուց հետո մենք բոլորս իր աչքին դարձանք գրող, կոպիտ ասած կներեք իհարկե, ու երեխաներն էլ դարձան էլ իրանը չեն, վերջ։ Ոնց տեղի ունեցավ ձեր բաժանումը, ապահարզան, դա գիտակից որոշում էր, թե պարզապես վերջ ամեն ինչ արդեն։ Դե մենք որ տուն չունենք, բնակվում ենք Սասունիկի նախկին Կարի արտելի շենքում, ինքն ասավ, ես վերցնեմ, մտնեմ պետական աշխատող դառնամ, հիպոտեկային վարկ վերցնեմ, տուն առնեմ, արի բաժանվենք ֆիկտիվնի, ես այդ աշխատավարձով կփագեմ վարկը, դու էլ նպաստ կստանաս, երեխեքին յոլա կտանենք։ Շատ խոսացինք, հետո ասեցի, արան մենակ դա է, ու վերջ, չէ, ասա, որ դու գիշ չես, ես հիմար չեմ, երեխեքիս թողամ, ես իմի չանեմ, ատենց, գնաց, ու մի օր զանգեց, բա հակնվի պատրաստվի, գալիս եմ քեզ տանեմ, որ գնանք ԶԱԳՍ։ Ասի, բա ես պիտի գայ, չէ, քո հետ, որ գնանք այդ թղթերի համար, դասավորենք, չէ, որ բաժանվում ենք, միասին պետք է գնանք, չէ, ես ամեն ինչ արել եմ, եկավ ինձ տարա, մտանք ԶԱԳՍ, ստորագրեցինք, բաժանվեցինք, ԶԱԳՍ-ի վարիչը, Տիկին Գրիգորյան, ասավ, նոր արդեն բաժանելուց հետո, նայեց դեմքս, ասավ, պաստորեն ձեր ընտանիքի համար էր Վարդուշն ասում, որ դուք անհաշտեք, բայց չի երևում ձեզանից, որ դուք անհաշտեք։ Վարդուշը այն հավաքարարն է, այն հավաքար, այո, դե արդեն էլ ինչ, արդեն ստորագրել էի։ Ու այդ ընթացքն անընդհատ մենք դուրս ենք եկել ԶԱԳՍ-ից, անընդհատ Վարդուշը զանգում է Արամի ձեռքի վրա, հա ի՞նչ եղար, հա չես գալիս, տարիան թող տունը դու արի, տեսնենք ինչ ենք անում։ Պաստորեն Վարդուշը ձեր հարաբերությունների գեներալն է։ Բայց իհարկե, իմ ամուսնու գեներալն է եղել, ոչ թե մենակ հարաբերությունների ղեկավարն է եղել։ Ինքը կարար զանգեր, ինքն չէր նայ խմած, ախմած, եթե Վարդուշն ա զանգեր, ըն պարտադիր պետքա ես կանգնեմ իրա մոտ։ Փոքրիկ դադար, որից հետո կիսաբացը վերադառնում է գեներալներին, սպաներին եւ պարզապես շարքայիններին այս պատմության։ Մի քանի րոպեից կվերադառնանք տաղավար, հեռու չգնաք։ Երկրի TV1 Talk Show-ի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի ATV հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում, ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից, համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Երկրի TV1 Talk Show-ն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները եւ կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում, բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են, ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել, մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը, մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ և գրանցվել։ Բոլորին երջանկություն, goodbye։ Իսաբաց լուսամուտներ։ Բարոյական խաղեր կիսաբաց լուսամուտներից ներ, շնորհակալություն, որ ընտրել եք Երկրի TV1 Talk Show-ն։ Մենք վերադառնալով խաղաբար հիշեցնում ենք ձեզ կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Մենք այստեղ ենք, որպեսզի միասին կարողանանք պայքարել այն ընտանիքների համար, ովքեր դժվար կացության մեջ են եւ ձեր օգնության կարիք ունեն։ Կատարեք անվանական դրամական փոխանցումներ այն հաշիվներին, որոնք տեսնում եք այս պահին ձեր էկրանի ներքևի հատվածում, կամ զանգահարեք դեշգից, եթե ունեք յուտական օգնություն +374 60 53 17։ Տիկին Մարիետա, ապահարզանը ստորագրությամբ, իսկ իրականում ինչպես տեղի ունեցավ, երբ ձեր ընտանիքը բաժանվեց իրարից։ Իսկ իրականում հենց այդ նույն օրը ինքն եկավ տուն, խմած, լավ խմած, ու ասա, վերջ, էլ ես քո հետ չեմ ապրելու, էլ չսպասես, տունը մի հատ լավ կռիվ սարքեց, երեխեքին ծեծեց, ինձ ծեծեց ու թողեց գնաց։ Սկեսուրը, սկեսուր մայրիկը, չեր խառնվում ձեր հարաբերություններին Տիկին Մակովան։ Ես իրան մոտեցա, ասես, տես երրորդ տղայի տունն է քանվում, ես երկու տեքր ունեմ, երկուսն էլ թողել են իրանց ընտանիքները, իրանց երեխաներին, ամեքը միմի սիրուհի առած, մեծ տեքրս արդեն չորրորդ անգամ ամուսնանում բաժանում։
Իսկ ինչի էիք զուգահեռները անցկացնում տեքրերի ընտանիքների հետ։ Ես իմ քիսուրին ուղակի ասեցի, ասի նայ տղայ տունը քանդվում է, բան հասկացրա։ 5 երեխա ունի։ Ինքն ասավ, գիտես, քեզ համար եմ մենակ տղայս վերել։ Քեզ խի աթվում թե մենակ քո համար իմ տղան։ Դա եղավ իր սպառիչ պատասխանը։ Լավ, եկեք տեսնենք թե իրականում ինչ է եղել որպես պատասխան Տիկին Մակվալայի կողմից։ Հնչած Տիկին Մակվալա Աջաբյանը գալիս է կիսաբաց լուսամուտներ դիմավորեց։ Համեցեք։ Բարի երեկո։ Իրականում ձեր կողմից հենց այդպիսի պատասխան է հնչել, երբ ձեր որդին որոշել էր բաժանվել, որ ընդհանուր է եւ միայն Տիկին Մարիետայի համար չեք վերել որդին։ Այդ հարցը ընդհանրապես ինքը իմ հետ չի շոշափել, Հրաց ջան։ Ահա։ Լավ, ի՞նչն է խնդիրը եղել բաժանության որդու ընտանիքում։ Մենք գնալ գալ չենք ունեցել, ինքը ամեն ինչի դիմելա, որ ես այնտեղ չգնամ, իրանց տանը ներկա չլինեմ։ Մեկ-մեկ վել որ գնացել եմ, ինքը ամենավերջի բարերով ինձ վիրավորելա, մինչև բավական ճանապարհել գնալուց այդտեղ ցայնը լսել եմ, որ ամենավերջի խոսքերն ասելա, ինձ ճանապարհելա իրանց տանից, որպեսզի ես իրանց տուն չգնամ գամ ու ինչու՞ իմանամ ինչա այնտեղ կատարվում։ Իսկ ինչ էր այնտեղ կատարվում։ Որտեւ իրանց ձեռք չէր տալիս։ Ինչ էր կատարվում, որ մի ձեռք տալու բան չէր։ Թող ինքն ասի, եթե այդքան ազնվություն ունի եկել հասել ասել։ Չես էլ ամանչում, երկա կնիկ ես։ Ես ամաչելու ոչինչ չունեմ։ Քեզ ավելի ձեռնտու է, որ քո տղեն հիմա աշխատի քեզ պայի։ Քո տունը երեխեքին պայի, փորներիդ պայի։ Հրաճան, մոտեցի մի հատ իմ ձեռներին նայ։ Ինչն այի ձեռքերի, դու էլ մայես կոչվում, մայրլներ երեք տղե տունը չեն քանդի։ Նստեին ամեքը մի լրփի հույսին։ Ամեքի երեխեք մեկը 5 երեխա, մեկը 3 երեխա, մեկը ձեռներից նայ։ Հավատում եմ ձեզ, Մարիկ ջան։ Ինչն է պատճառը եղել բաժանության։ Իրականում եղել է հավաքարար Վարդուշի աղջիկը ձեր տղայի կյանքում ով է քանդել ընտանիքը։ Ես ձեզ նորից եմ կրկնում, ես այդ ժամանակա ընթացքում իրանց տուն գնալ գալ չեմ ունեցել, ես ոչինչ այդ մասին չեմ կարա հիմա ասեմ։ Սուտ ասում։ Ինքը միշտ էլ իմ տունը չէ գնացել։ Աղջկա նշան դրեքից հետո ես իրանց տուն չեմ գնացել։ Ինչու՞։ Ինքը արգելելա։ Սուտ ասում։ Վայ։ Այո, դու սուտ ես ասում։ Սուտը ես, սուտը գետինը մտնի։ Թող ես թվեն այդ սրբություններով։ Դու սրբություն ունես։ Որպես հայ աստված։ Դու սրբություն ունես, 5 երեխու վիզ ես ծռել տվե։ Իդեպ ի՞նչ անի, ասма, ով գնա սանատորիա։ Բա, այդ ինչ է լավ համեմատություն ես անում ստուդիայում։ Այո։ Թե վեր է թռել ես տղեքին վրա։ Եթե ինքը իրոք ճիշտ ասում, շնորհքով կինա, բարոյական կինա։ Ինչ բարոյականության նշան չէ, բարոյականը։ Բարի երկրորդ բառը հայոյանքն է ու սուտը ասում։ Ամենա այլանդակ վերջի բառերը։ Ես ենթադրում եմ, որ այստեղ երկու կողմից էլ ծուխ է գալիս։ Ուզում եմ հասկանալ, թե Տիկին Մարիետայի դեպքում ինչ ծուխ է։ Վերած օրվանից էլ անընդհատ անհաշտություն ա եղել։ Ասա ինչի համար։ Իրա սուտը։ Ամբողջ ազգից խափեցին հրաշքը։ Ինչ էր խափում։ Ամբողջ ազգից գնացին խափեցին նոր ջահել հարցեր, Հրաց ջան։ Ահա։ Ինքը գիշերը ժամի 10-ին այն մութ ու ցուրտ տարիներին իր ամուսինն էլ գնացել էր գործուղման։ Ժամի 10-ին տանից դուրս եկավ, ձմեռ ժամանակ էր։ Ես էլ փլաֆեի փեջի վրան դրել, որ ուտենք։ Ես չգիտեմ ինքը կասի սուտա թե ճիշտ է կամ կհրաժարվի, բայց ես երթվում եմ իմ սրբություններով, որ ես ճիշտ եմ ասում։ Ուղիղ ժամի 12-ին նոր ինքը տուն ա եկել։ Ոայ, գետինը մտնես, ես հազար անգամ օրնախոս։ Եթե ես հարց եմ եղել այդ ժամանակ իր վրա։ Բա դու գուրիք եղել եք մամուսին եղել այդ ժամանակ։ Փլաֆն էլ դրված ով չի ձեզ ճանաչում։ Մնացածն էլ տան անդամները ներկայ են եղել։ Հիմա դուք մի ներեգություն, հիմա մի թույլ մի տվեք, որպեսզի մենք ենթադրություններ անենք։ Մի ոչ մի կերպ չեմ կարողանում կապել վառարանի վրա դրված։ Որ հաց ուտեի։ Փլավ դուրս է եկել։ Իհալավ գնացել է 2 ժամով հարևանի տուն եկել է, բա ինչ կա այդտեղ։ Գիշերվա ժամի 12-ին, բայց ես գնացել եմ այդ հարևանի տղան առավոտ հարցրել էր գյուղում լավ ճանաչում։ Մոտ ամնը որ ասում էր ինքը երեքօր սպիտակում էր գտնվում։ Ասեցի մաման տեղում։ Էդ էլ է սուտվար առավոտ շուտ հաց ենք ուզում առնենք մոտս փող չկա շխշխ կան հազարանոց այն ժամանակ հազարանոցը ինչ արժեք ուներ ճիշտ է որ նոր էր փողը փոխվել։ Հանես տվես է ար գնա հաց առ ուտենք։ Նման բան չի եղել։ Ինքը սիրում է զարտություններ անել։ Թող սուտ լինի։ Ինքը սիրում է, իրանք ազգով են այդպեսին։ Թող սուտ լինի։ Գյուղում իրանք ճանաչում են որպես փչան գրիշի տանի։ Դաշտ են գնում։
Ghetină mătne, ghetină! Patis că pahancem, viravorelu hamar, ghetină mamutul! Aio, ies pahancem! Du ves im hingere cu demiți ca în asta mai așa ni dăm fata zgum vor să te le fața mai zgum. Am bos gyung de sarasi, ես ով եմ դու կով եք. Կուլտուրա ունեցի որ խոսում ենք օնել լրի. Ինչ կուլտուրա ունենա։ Իքին մակվալա ձեր։ Ինչ երեխուտ ունես քան։ Ներեխություն, խնդրում եմ Մարիետա։ Այսօր ձեր որդին կասկածի տակ է դնում երեխաների սերվելու փաստը, որ իրենից է։ Ումից են այդ երեխաները։ Իր անձնականը ես ընդհանրապես ես ձեզ նորից եմ ասում, ինքը արգելելա մեր իրանց տունը գնանք կանք։ Մի օր մեր անձնական գնալ գալը ո՞րն է, տիկին մակվալա։ Պղինձեի մաքրում, լար։ Ահա։ Մեկը եկավ անցավ գնաց իմ ընկերուհիներից էր էլի։ Բա ասեց այսօր էլի քո հարցին եմ տեսե անցումի մոտ շուկայի։ Ասի եւ ինչ էր կատարվում այնտեղ, տես առաջի անգամ ես այստեղ եմ այդ հարցը ասում։ Ասել էր իբր ինքը այդ ասել աղջի հերիքա, հերիք չի երեխեքին բերես շարես, եթե դու տուն տեղ չունես, չնայած իրանց տան սենյակների քանակը մերնից շատ է։ Ասել էր հերիքա էլի այդ տղեն աշխատում է, թող գոնե գիշերը գա հանգստանա, մինչև առավոտ գնում էր, մինչև գիշերվա 12-ը տաքսի էր քշում, որ կարենար ընտանիքը պահեր, ինքը չեր աշխատում։ Տիկին մակվալա, լավ, ես հասկանում եմ։ Ես կոնկրետ խնդրում եմ ասել, որ ընկերուհին է ասել։ Ասել էր, ես որ արամի հույսի մնայի, ես երեխա եմ բել հայոց աշխարհի համար, ես սիմվոլ եմ բերել։ Ո՞ւմ հույսին է բերել։ Ո՞ւմ հույսին է բերել, տիկին մակվալա։ Դա իրան հարցրել։ Դուք ձեր հարցից գոհ եք եղել, հարցը անող դնող մակրասը։ Քի պետքա գոլինե հրաժան բաշխատում եմ թողել եմ հիվանդանոցն իրան եմ պահել։ Քի պետքա գոհ ես։ Այդ մի անգամ։ Բա ես որ ինքը ծննդաբերել Ընդհանրապես 4 ամսվա հարս եմ եղել։ Ես այս հիվանդանոցում եմ պահել, բայց ինքը վիրահատվելա հիվանդանոցում պահել եմ, հիմա պիտի բարձրացնեմ։ Դու ես ինձ պահել։ Արամը հանեց ամուսինս, նախկին ամուսինս հանեց քույրերի փողը, բժշկի փողը, ասաց։ Ինչա խոսում։ Եթե ինքը ուզում է իմանա, ես ասեմ ինքը ով է։ Իմ սրսկման գումարը հրաժ ջան, որ պիտի ինքը տար քույրին, որ գար այդ օրը ինձ սրսկում նաներ, ինքը դրել է իր գրպանը գնաց իր համար զակատ արել։ Ինքը այդ էս կնիկա։ Իր տարել էին, վիրահատել էին։ Ներեղություն։ Բայց ասեք վիրահատությունը ինչ վիրահատություն է եղել։ Տղեն ծեծել է, տղեն ծեծել է։ Խփելա շատ ներողություն։ Սուտ է խոսում։ Աջ ձվանս փողով տրակեր։ Ինչ։ Սուտ է խոսում։ Ես քալիշ եմ գնացել եմ հանգստանալ։ Ես չասեցի ինչ ա եղել։ Եկան վերեցին հիվանդանոց, որ վիրահատել են իմ երեխաների հայրն է, որ այսօր չգա ինքը զրպարտի։ Տիկին մակվալա, կխնդրեմ իմ հարցին պատասխանել։ Այսօր ձեր տղայի կյանքում այլ կին կա։ Այս կին չկա։ Որը տեսնելի նոր տարվան հարևաններից իմացել էր, որ իմ տղան եկել է ինձ շնորհավորելու։ Հենց այս նոր տարվան հլասա դու չէիր կանգնել պատուհանի տակ, գոռում էր, որ ամոթը լինի ձեզ։ Այ ո՞նց ասեմ։ Սուտ ասեմ։ Այ ես իմ ամուսնու տակով եկ արել, ձեզնով եկ արել, այ փչացածներ մեքենայի վրա էլ դրել էին։ Սուտ ասեմ։ Ես նման բան չեմ արել։ Լկտիներ։ Լվացքը փռում եմ իմ տղայի, մինչև հիմա էլ իր շորերը ես եմ լվացում։ Պետք է անես, աշխատում եմ ձեզ ապամ։ Լիրտը չի անում, դուք պետք է անեք։ Այդ ոչ շնորհքով կիննա ամուսնուն տալի ոստիկաների ձեռը, թե հասեք ինչ սպանում ակ։ Ես գնացի ամուսնու սիրուն ծեցեց, ինչի համար։ Իմ մեծ աղջիկը ուսանող էր։ Աստանով կներ ախեն կանգնած ա եղեք անգարում, մոտեցել է խուն ասելա։ Մերդ որ բարոյական կնի կլներ, հերը իր հետ կապրեր, ոչ թե գարեշի պես կաշխատեր ինձ կպահեր։ Ես որ մի սիրուհին էր, Վարդուշովն ասել։ Ես Վարդուշի աղջիկը, այո։ Ես գնացի ծեցի ինձ, գիտեք ինչ ասավ այդ աղջիկը։ Իր սիրուհին, ասավ՝ «Արի գնանք գրբացի մոտ, լսեք նա բարերը»։ Ես թուղթ ու գիր եմ արել Քումարտին ինձանով եմ, այլ տամ ձեզ, նորից տամ քեզ, մենակ մի արի, թե կռիվ մի արա։ Մոտ 15 տարի առաջ դուք հիասթափվեցիք հարսից, կրկնում եմ ձեր ասածը, երբ տեսակ նրան օրերից մի օր խոհանոցում։ Այդ ի՞նչ տեսակ խոհանոցում, որ հիասթափվեցիք։ Ես չգիտեմ ուրիշ բառով ինչ կարելի է ասել։ Տղամարդու պահպանակ էր։ Ի՞նչ էր։ Եթե ի՞նչ էր։ Հիմա ես ոչ մեկի հետ չեմ ասում, նորից եմ երթվում իմ սրբություններով։ Տղամարդու պահպանակ էր։ Ինքա դերակատարի հատակն է ավելով ավլում։ Գետինը մտնի։ Մնացի 1000 անգամ, ով որ սուտա թող գետինը մտնի։ Մտի։ Մտի։ Ատենց էլ ավելի քիչ թողեց, ինձ վատ է զգում։ Վայ աստված։ Գնացի շենքի անկյունից, նայում եմ, որ գալիս է, չէ, չկա, նորինք չկա, մինչև ժամի 3-ը 11-ից։ Աշտարակից տուն չեկավ։ Հետո որ եկավ, երեխեք եկան, որ այդ վերցնեին ձեռները, չեն հասկանում ինչա երևի։ Ես էլ չեմ այդպես բաներ տեսել։ Լրիվ սուտ։
Չեմ ես քո երեսին, թե դու։ Ինչ տեսել եմ, ենեմ ասում, դու ես ստիպում որ ասես։ Պահպանակ օգտագործողներ շատ ներեղություն, հետո երեխա չի օգ, չի բերի, ազդում է մամաս։ Ալամի ֆոտո դու միշտ տապած պահես, աշխատերտի ճիշտականով ապահովես։ Երեխա ես բելա։ Հետո երեխեքին ասել եմ ավելի պաշտոնավոր է, երբ արգանի տուն ունես։ Խոհանոցի շեմի վրա կանգնած էր։ Գույնը ասում են դառնել էին այն տենայի գալիսա, չի գալի խոհանոցի շեմի կանգնած։ Ասա շենքը ժամանակ ապալ թափալ վազելով ես փախնելով հասել եմ տուն։ Տիկին ջան, կարողա՞ դու։ Ես հայտարարում եմ հիմա մեր եթերում դադար, որից հետո մենք կվերադառնանք այս պատմությանը խոհանոցում, ճաշասենյակում եւ տան մյուս անկյուններում։ Բարոյական խաղեր կիսաբաց լուսամուտներից ներս։ Եթե նոր եք մեզ միացել, ապա ծանոթացեք այսօրվա թեմային։ 5 երեխաների մորը Մարիետա Դարփինյանին այսօր տանջում է մի հարց. Ինչու հեռացավ Արամը։ Ստիպված ամուսնալուծությունը իր անդառնալի հետևանքները թողեց Մարիետայի կյանքում։ Փոխադարձ կասկածներ ու ամուսնու Արամի հետ իր իսկ կանոններով խաղալու սեփական փորձը Մարիետային բերեց երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավար։ Բարոյական խաղեր կիսաբաց լուսամուտներից ներս։ Դուք նույնիսկ չհանգստացաք, երբ մեզ մոտ դացար էր, ներեղություն։ Իրարից ինչ եք դուք ուզում։ Այսօր լավ, բոլորը բարոյական են կամ բոլորը անբարոյական են։ Ամեն մեկը խոզի մեջ որի կողքով անցնում է հրաց ջան։ Ասում եմ, էսի Արամի երեխեն է, էսի Արամի սիրուհին է, ի՞նչ ա, սովխոզում էլ մարդ չկար, մենակ Արամն է, բոլորի երեխեքը։ Դու ես ասել, տղայիս մենակ քո համար չեմ, բայց ցեղական ցուլ էիր բերեք ես մեիդա։ Ես էլ չեմ ասել։ Թաղեմ քեզ։ Ես էլ կյանքում չեմ էլ տարած։ Դե ցերը դրի հերիքելա։ Ուղղակի մի քիչ դայմ եմ տարիքի թե չեմ ասա, ես իմ իշկամ եի քեզ։ Հերիքը մի աղա։ Քնացել է իրանց տուն հրաճ։ Ասես ես ցանից վրեժան ասեմ դե։ Լավ, ես էի անառանել որ դու հետ եմ հելո ճամփական այդ դրաս։ Դե դա իր ուզում իմանայր։ Լքտի, ես էի անառակ, իրեք տղենել, իրեք տեն լրփերի խելքին են անցել, իրեք տեն նույնն են։ Իսկ ասա ինչի համար են անցել։ Խի, ինչի համար են անցել։ Դու ես մեղավոր։ Երկար տարիներ խոպանում աղը, հետո հետ եկա որ միանոց ընտանիքը մերժեց, որ ես այլևս տղամարդու կարիք չեմ զգում, ինձ տղամարդ պետք չի։ Ինչի ասում ես։ Այսի տեքոս քնիկը կնայու քեզ ասի։ Տղան փողը վերջացել էր, ես հողը ծախել եմ։ Իսկ եմ իրեք տղայի միջև որ այն տղան նորից կարենա հետ։ Սուտ ասում։ Ինքը ամենտեղ կանգնում ասում է՝ իմ հարսը մանեկողա։ Ես պատիվ եմ պահանջում։ Պատիվ եմ պահանջում։ Ես շփվել եմ։ Ես պատիվ եմ պահանջում, իսկ պատիվ պահանջելու ժամանակ ես այդ մարդկանց ասել որ իրան ծանրացում են, ու մոտ ասել, հա, իրանք ասում են, ես կասեմ, դեմը կկանգնեմ, կասեմ, որ ինքը այդ բանը ասել։ Ես պահանջում եմ, ինչ է հասնում իմ երեխաների օրենքով։ Դու ես 20 տարի մեր տնից բաշան ապրում եք ձեր տներում։ Դուրս գրված եք մեր տնից։ Ինչ տան մասնա խոսք։ Էդ քո ասած բառնա, բայց պետական թուղթը չի ցույց տալի, որ ես դուրս գրված եմ։ Էդ դու ես տենց երազում, որ ես դուրս գրվե։ Թող ինձ հանգիստ թողեն։ Դուք էստեղ անընդհատ ասում եք, որ ձեր հարցը անբարական է, սա այն այն այն։ Դա որևէ մի կերպ արդարացնում է ձեր տղայի 5 երեխային թողնել եւ գնալը։ Կա արդարացում նրան։ Ոչ մի անգամ դրա համար էլ չեմ ճանաչում։ Էդ ինչն ա ձեր կռիվը։ Ես մենակ ստեղ եմ բարձրացայնում, որովհետեւ Շատ լավ, դուք էստեղ ինչի եք բարձրացնում։ Ձեր թորները պիտի ձեզ նային, դուք նշում եք, որ ձեր հետ վատ հարաբերություններ ունեն, սրանից հետո ձեզ ավելի չեն սիրելու։ Ինչի եք բարձրացնում եկամ։ Իրիկ ունը գործից եկելա, ես չեմ բարձրացնում։ Եթե անբարոյական լինեի, զինվորս իրավորդ կապ ստեղծեի։ Եթե տղան վատ երեխան իր հետ կլինեին, Ղարաբաղի կռիվներին որպես ֆիդային չեր գնամ։ Ախր ձեր տղան Ղարաբաղի կռիվներում ունեցել, ագնացել, ակրվել, այստեղ չի գալիս։ Եղա 6 ամիս երեխեքը տան երես չեն տեսել։ 6 ամիս ընդեղ են եղե օկնել են, որպեսզի վերականգնվի։ Դա ինչ կապ ունի 5 երեխային ծառայությանը։ Իմ համար ամենատարօրինակը գիտեք որն է, որ երեխաները այսօր դարձել են զենք։ Ուզում են քո տղայից բաժանել։ Ու չափահաս երեխաներ են, որոնցից ոչ մեկը չի շփվում։ Երեքը չափահաս են, երկուսը անչափահաս են, 5 երեխաներից որևէ մեկը հոր հետ չի շփվում։ Եթե ինքը շատ խելացի կին այն չի անչափահաս տղային ամուսնացրել, հələ մանավանդ որ մի տարի հետո բանակա գնալու։ Ինչ իմաստով ամուսնացրել, Մարիկ ջան։ Ամուսնացրել, աղջիկա բերել, կարմիր խնձորա տարել։ Ծիծաղում ես, քիչ ես ծիծաղի։ Բայց դու Հա բերել։ Լսի, իմ տանը հարս կա, ես չգիտեմ։ Լրաց։ Ես ինքը չի կարում ապրի, ո՞նց է հարս բերել։ Բայց չէ որ ինքը օգնություն ասում։ Դե դու հարս ունեմ քեզ ինչ։ Եփես հաց առել է տվելին։ Ինչ։
Քո 4 պատը դու ինչ ուզում ես արա, բայց եթե դու չես կարող ապրես։ Քեզ ինչ։ Ուրիշի աղջիկա մեղքի տակ։ Քեզ ինչ։ Երբ ես հաց առել իմ երեխին կերցրել։ Հիվանդանը տես կմտածել։ Մենք էլ հանասնան բաժանումքն պահած։ Երբ ես մի հատ պամպերս բել իմ երեխում ար։ Տեղ այդ պամպերսը բերել դպաստ տացած։ Իմ ոդը ծիվալի, ես մի քիչ հազիվ աշխատում եմ։ Պարկով պամպերս եմ բերել։ Մարիկ ջան։ Ինչ ես ընկել ծովը փրփուրել ընկել։ Սովորաբար տան մեծ է։ Եթե ինքը չեր ուզում բաժանվել, ամուսինը որ իրիկունը գործից գալիս է, ինչի է իր շորերը ողջի մեջ կապած այդ շեմի վրա, չես թողնում ես անցնի։ Տալիս է ձերը, թե առ ես քո շորերը քնա։ Քեզ ինչ։ Ինչ ես մտնում մատի ու մատի արանքը։ Այդ եթե ասում ես, բաժանվել չեմ գալիս, չեմ գալիս։ Ես որ ստեղ հասնեմ։ Ինչ ես ասում այդպես բան, հա։ Եթե Ժողովուրդ ջան, եթե ինքը չի գալի, դու ինքի շգորձ ունի խառնվի իմ տան տրամարտի մեջ։ Ես այսօր չեմ եկել, քո այդ իմ կյանքը քննարկել։ Ներողություն, կարելի է մի վարքյան ընդհատեմ։ Ես ամեն ինչ հասկանում եմ, բացի նրանից, որ դուք այսքան բորբոքվում եք այդ թեմայով, եւ բացի ձեր ասածից, ձեզ ոչ ոք չի փնովում, ես չեմ հասկանում, ինչի՞ց եք դուք ելնում, որ երեք հիանալի ազգանվեր, հայրենասեր որդի եք դաստիարակել, որոնք ունեն բուրըն անհաջողություններ իրենց բոլորը ընտանիքային կյանքում։ Մի ներողություն, մենք ձեզ լսեցինք, կարելի է մենք ասենք, մենք ամեն ինչ հասկացանք։ Ես չեմ հասկանում ձեր բուրըն ռեակցիան տիկնոջ նկատմամբ, որովհետև անիմաստ է ընդհանրապես որևէ լուրջ գնահատական տալ, որովհետև չկա որևէ ավարտուն միտք, որևէ ավարտուն մեղադրանք եւ որևէ հիմնավորում նրա որդիների վարքի։ Տարօրինակ է, որ ձեր նախկին ամուսինը չի ունեցել այդքան քաջություն, չնայած կարողացել է կռվել մարտի դաշտում, բայց որպեսի այստեղ գա իր կարծիքը հայտնի։ Իդեպ ինձ հիմա հուշում են, որ եւս մեկ մեղադրանք է կուլիսներից հնչում, որ դուք այսօր ունեք արդեն երկրորդ ամուսինը ձեր կյանքում։ Բայ, այո։ Բայ։ Էլի իմ հարևանն է ինձ ասել։ Հրաչ ջան, ինձ ասում է ձեր հարևաններն են տունը քանդել։ Ձախսվել է ուրիշ ամուսի հետ։ Շատ լավ արել, քիչ արել, երբ որ առաջին ամուսինը կար այդ ժամանակ պետք է տաներ։ Դե թող դրանցել տուն պահանջի։ Բայ։ Այդ տունը կարող է համի մենք իմ երեխեքով, իմ թոռներով դուրս տանք ինքը գա նստի։ Ինչ տարբերություն է դուք ունեք ինքը պետք է նստի, որովհետև ձեր որդիները պարտավոր են իրանց երեխաների համար միչև իրենց մահ։ Եվ անկախ նրանից, ովքեր են երեխաների մայրերը, նրանք են այդ մայրերին ընտրել եւ պարտավոր են իրենց երեխաներին պահել, պարզա դա։ Ինքը միշտ էլ օգնություն առաջարկելա, բայց ունի, մենք խոսում ենք ձեր տղաներից։ Իրենց գործունեք դրան դուք չեք ծննդաբերել։ Երբ ամուսնա լուծվել են, այնտեղ ասել են, որ դու ամուսնուց ինչ պարտքու պահանջ ունես, ասել է ոչ մի պարտքու պահանջ ծորագրելա թղթերը։ Սուտ ասեմ։ Ես եմ ընդեղ եղել իմ ամուսինն ընդեղ եղել ուշ ոչ մեկ։ Ես ներկա եմ եղել, վիճվել են, որ ասել են չես ուշացել, ինչ է ուր է իր։ Դու ով ես, որ ինձ ասես ես որտեղ եի, ձերի ցանկացած ելացածը տվելա ամուսնու գլխին, հա։ Այո։ Հա, այդ ինչ մալադեց, ապրեմ ես։ Թե չէ մեքենայ չտարած, որ գիտակցիան արի բերինք։ Զվանած փողով տարակեց օպերացիա եղա։ Ձեր միակ սխալ այն է եղել, երբ որ դուք ոչինչ որ դուք ենթադրենք մենք սուս կմնենք, բայց այն մի րոպե, հա, ձեր երեխաները բռնության են ենթարկվել ու դուք որևէ քայլ չեք արել դրա դեմ։ Այո, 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 հիմա այ եթե այդ պահին դուք կարողանայիք ինչ-որ մի բան անել, այսօր ոչ մեկի բերանը երկար լեզու չէր լինի, առաջին հերթին ձեր ամուսնու։ Եկավ նորոգեցի, ես նախին զանգել եմ, ճիշտ է։ Ես եմ խնդրել թաղային ասել։ Իրան հավաքած պահեք։ Տունը համ ինձ ածեցում, համ հասած երեխեքիս ածեցում։ Երկու ծնողին։ Ու էդի քցեցի սովխոզը, բան ես գործ տվող եմ։ Ինչիա ծնողին։ Բայց ել ոչ պաշտպանվե ես։ Ոչ էլ լավան։ Մայրիկ ջան, շատ ծիծաղելի է, դուք տիպիկ են հայ սկիզբուրներից եք, որոնք ոչ մի բան իրենց երիտասարդներին չտալով իրավունքներ են պետք տանը բանացնում, այդպես չի։ Մեծ իր իրավունքների չափը մեծացնում այն ժամանակ, երբ որ այդ ընտանիքի, երբ որ այդ ընտանիքի կայացման եւ պահպանման ինչ որ դեր է խաղում։ Դուք էստեղ շատ հանգիստ նստել եք, իսկապես ձեր ընտանիքը, ձեր տղայի ընտանիքը քանդվել է։ Ձեր տղայի ընտանիքը շուտվանից էր քանդված, բայց ես ընդհանրապես կներեք, որ ընդհատեցի։ Չեմ միջամտել ոչ մի հարցակ բար, ես իրանց չեմ ասել ոչ լավ կողմից, ոչ լավ։ Եթե ձեզ թվում է մեծերի անտարբերությունը լավ բան է, շատ յոլա գնան, երեխեքը մեղքեն չմնան աղանդեր։ Մայրիկ ջան, լսեք ինձ մի ոպե, խնդրում եմ։ Դուք հասկացեք, որ դուք պիտի ծերանաք ու դուք հիմա անընդհատ ասում եք, որ իմ թորները իմ տանն են ապրում, այն 5 թորները ձերը չեն։ Ձեր բոլոր, բայց իրանք ինչ չեն ընդունում։ Ինքը մի օր Միգուցե դուք ձեր մեղքի բաժինը ունեք դրա մեջ։ Տղայ թորի Ձեր մեղքի բաժինը դուք ունեք։ Մայրիկ, դուք ձեր մեղքի բաժինը ունեք, որ ձեր թորները ձեզ չեն ընդունում։
Ես չեմ կարծում, որ չափահասի։ Թաղված լինեք։ Ճիշտ ասած, մենք ինքն արդեն կասկածում դուք տատիկներ։ Պատկերացրեք, որ ես էսի ուրվական եմ եկել նստել եմ ըստեղ։ Ես չեմ։ Դուք եկել եք, որ ասեք, որ ձեր տնից փայ չեք տալու ձեր թորներին, ձեր պահան, ձեր ասածը դա է, ինչի՞ համար եք եկել։ Հա, երկու սենյակա մենք հազիվ բավարարվում ենք։ Ոչինչ, ոչ մի խնդիր, երկու սենյակա ոնց որ մյուս թորներին եք տալի, այդ հինգին էլ ամեն մեկին մի քարակուսի կտակ, ի՞նչն է խնդիրը։ Ուզեք թե չուզեք, ի՞նչն է խնդիրը։ Այդ արդեն։ Բայց նրանք ես երրորդ երեխան որ ծնվելա, դրանք արդեն մեր տանը չեն եղել, մեր հետ չեն ապրել, նրանք առանձնացել են ու գնում են, գնացել են արդեն, առանձին են ապրում, ի՞նչ տան մասին է խոսքը։ Բայց դուք եք տվել այդ առանձին տունը, որ առանձին են ապրում։ Ոչ, իրանք իրանց համար հայթայթել են, գլխուճալ են։ Բա ո՞նց եղավ առանձին են ապրում, ձեր ներդրումը ո՞րն է, եթե իրենք գնացել են, առանձին ապրում են։ Դուք ի՞նչ եք արել այդ երիտասարդ ընտանիքի համար, որ կայանա։ Ի՞նչ եմ արել։ Ի՞նչ եք արել։ Դաշտը ի՞նչ դրել եմ, բեջարել եմ, ամեն ինչը սկզբից իրանց դռնով են կանցել, իրանց են տվել նոր մի մասը բերել են տուն։ Ի՞նչ եք տասը իրանց։ Հողամաս են կունեցել հրաճան։ Ի՞նչ հողամասի։ Առավոտ հրաճի բերեցի սաղցախեցի։ Կեսօրվան եկել եմ, պապին հաց եմ տարի ամուսնու սողորմածիկին, ընդեղից բոստանից ամեն ինչը հավաքել եմ, կարելի է մի բան ասել, իհարկե հասկանալի է, ներողություն մի վարկեն, հարս կիսուր կռիվը կարող լինել անվերջ, երևի դա բնական ունի, երևի անգամ ինչ որտեղ զվարճալի, բայց ամենացավալին է, որ մեր բոլոր այդ տղամարդկանց, ովքեր հետո սիրուհիներ են նախընտրում եւ ոչինչ որ դա անում են, բայց երեխաներին էլ տեր չեն կանգնում, այդ ամբողջը մեր կանանց, այսինքն մայրերի դաստիարակության արդյունքն է, որը մենք այսօր այստեղ տեսնում ենք, ամեն գնով արդարացնել երեխաներին լքող հորը։ Եթե ես վատ մայր լինեի, իմ երեխեքը իմ հետ չեն լինի, իրանց հոր հետ կլինեին։ Որտեղ դու վախացնում ես քո երեխեքին։ Զենդ։ Եկին Մարիետա։ Երեխեն 19 տարեկան, 20 տարեկան, ես նրան ինչ ուղեղ պետքա թերատեմ։ Նայա ինձ նստում բան սովոր, ասում մամ ջան, սենց ես երկար չէի փորձում ներողություն։ Տիկին, խնդրում եմ, մի վարկյան հանգստացրեք։ Լավ, հայրիկը վատն է, տատիկը վատն է, բոլորը վատն են ձեր համար, հա, վատ ամուսիներ, վատ սկեսուրեր եւ վատ հայրեր նաեւ, ինչու երեխաներ չեն շփվում հոր հետ։ Ինքը չի շփվում, Հրաց ջան, գալիս է կանգնում է իրան շենքի տակ մեքենայով, իմ երեխեն գալի հոր կողքով անցնում է, մամ ասում է ինձ տեսավ դուռը զմփացեց, քշեց գնաց, դե թողիչներ, ես հո կողքը չէի, թողիչներ ասել բալես, բարև, ոնց ես, ուրիշ ոչ մի բան, երեխայի թատիկը բռնած, դեմ դիմաց հելան իրա խանութ, Կիրակոսի աշտարակի խանութն է, պուճուրիս թատիկը բռնած հելա, այսենց դեմ դիմաց հելան իրա դեմ, ինքը իրա երեխու երեսին չնայեց, Հրաց ջան, դե թող ֆռար ասես, այդ իրա ձերքեդ պրավիզը որ առել, դե թող ֆռար ասես, նայր ասես, ես էլ իմ երեխեն ա, իմ յետիմն ա։ Լավ, ինչու չի շփվում երեխաների հետ։ Ասմա իմը չի, ես պահանջում եմ ասեն ումն ա, որ այսեն ճարտար խոսալու համար մի հատ պատի պահանջեմ, որ իմանամ ինչ եմ անում ես։ Ումն են այդ 5 երեխաները։ Այդ ես չեմ ասում, ինքն ասում, որ ասմա իմ ինձնից չեն։ Դուք ընդունում եք, որ ձերն են այդ թորները։ Էլի որ իմ թորներն են։ Դուք ընդունում եք, որ այդ թորները ձեր որդուց են, Արամից են։ Ես բժիշկ չեմ, այդ թորներին տեսել եմ, ընդունել եմ, Հրաց ջան։ Տեսել եմ, ընդունել եմ։ Եթե կասկածներ ունի ձեր որդին, ինչի՞ չեք ստուգում գենետիկորեն երեխաները ձեր որդուց են սերված, թե՞ չէ։ Թող ստուգեն։ Փոքրիկ դատար, որից հետո կիսաբացը վերադառնում է հեռուստատեսային եթեր, հեռու չգնաք։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Երկրի TV1 Talk Show-ն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները եւ կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում, բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են, ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել, մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը, մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ և գրանցվել
Բոլորին եւ ջանկություն, goodbye. Իսաբաց լուսամուտներ. Հինգ երեխաների մորը Մարիետա Դարփինյանին այսօր տանջում է մի հարց. Ինչու հեռացավ Արամը? Ստիպված ամուսնալուծությունը իր անդառնալի հետևանքները թողեց Մարիետայի կյանքում. Փոխադարձ կասկածներ ու ամուսնու Արամի հետ իր իսկ կանոններով խաղալու սեփական փորձը Մարիետային բերեց երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավար, բարոյական խաղեր, կիսաբաց լուսամուտներից ներս. Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, մենք վերադառնում ենք հեռուստատեսային եթեր եւ Արամն արդեն այս ընթացքում հայտնվեց մեր տաղավարում։ Արամ, չհասնեմ։ Որ հիվանդանոցում եմ փող երեխուն։ Դու երեխուս խաբար ես էլ։ Ես չեմ խաբար։ Հա։ Վերակենդանացման բաժնում թողում ես ամենալկտի բարերը ասմես մեռմա մեռնի։ Այսինքն ես քո հետ էլ ոչ մի բան չունեմ խոսալու։ Դու քո աշկին մենակ եմ, Վարդուշի, Վարդուշ, ուրիշ ոչ մեկ։ Ոչ մեկ։ Իմ աշկին իմ 5 երեխեն են երևան, հա։ Հա, որտեղ քեզ երես են թեքել, որպես ծնող չեն ճանաչում։ Արամ, թեքել դու ես սովոր ասել։ Ես քիմ երեքը խելք չունեմ։ Որ մտնում են այդ փոսած մայրամիկի։ Մտնում են դբրոս որցնուն շնորհավոր եմ։ Արքելել ես, որ երեխուն պաչեմ, վախենում եմ։ Երեխեն դուրս տա, խնդրում եմ միան հարցրեք, ես արքելել եմ։ Երեխուն քան բան է սովոր ասել, որ Շուշանն էլ գրումա թքած ունեմ քու վրա ժամանակավոր պապա։ Բա դու ինչ ես գրել, հանեմ ցույց տամ գրածները։ Արի ցույց տուր։ Հա։ Ցույց տամ կարդանս աշխատողը։ Ինչ դու ես գրել։ Կրկնակին ես եմ քեզ ուղարկել։ Դա ցույցի որ գրել եմ։ Չէ, ո՞նց ապացուցեմ։ Խնդրեմ, ո՞նց ապացուցեմ։ Ո՞նց ապացուցեմ։ Կմտնենք վիվասել, վիվասելից կհանենք։ Կհանենք, հիմա անանալի ոչ մի բան չկա։ Ինչ իշե։ Ինչի կյանքդ մոր քուրը դնչի մար փու արես վրետ ու գնաց։ Սուտ ես ասում։ Սուտ եմ ասում։ Դե ես ամեն ինչ սուտ եմ ասում, դու ճիշտ ես ասում, որովհետև դու շատ մաքուր ես։ Այո, ես մաքուր եմ ինքան, որ իմ 5 երեխան իմ հետ են, որ քու հետ չեն։ Այո, ես այդ քան ծնողն եմ։ Դրա համար ո՞տես ես չարեցի, դու վրաս մտած թևը գնացիր ԶԱԳՍ։ Լավ արեցի, եթե արեցի, լավ արեցի, քեզ չի վերաբերվում։ Դու 3 տարի եթե չես իմացել քու ընտանիքը ո՞նց ապրեմ, դա քեզ չի վերաբերվում իմ կյանքին։ Իգին Մարետա, մի վարքան հանգստացեք։ Արամ, ինչ եք կասկածում, որ այդ 5 երեխաները ձերն են։ Երեխեքի մասին խոսք զրոշ չի ելել։ Ահա։ Ինքը լավ գիտի ես ինչ եմ ասում, այն սկզբից սուտ ասում մինչև վերջ։ Ինչն է սուտ։ Երեխուն որ ասում է թողել է հիվանդանոցում, գնացել է այդ երեխեն հիվանդանոցում, ես միշտ տարել եմ, մինչև մի տարեկան վաղտա, 3 ամիսը 1 հիվանդանոցը խնդրեմ մուրացանում է, բժիշկները շատ լավ իշ ճանաչում են։ Շատ լավ են ճանաչում, որ պլազմայի արուն ուզեցին հանեցին, մեկ կռիվը սարքեցի, թե պլազմայի արուն անընդհատ պետք է բերեմ ես պլազմայի արուն։ Ուզում ես ասեմ, Ինալյանը դվնաներ բժշկուին։ Սուտ է։ Պլազմայի արունը ինչ ունի քու ես ասացի հետ։ Ինչ, որ ասում ես, ես միչեմ մի տարեկան է, սերը խոպա է, սուտ ասեմ։ Ժպտացեք, գիտեք ինչի մասին չի մար պետքա բերեմ, որովհետև երեխու բուժում է անվճար էր, սերտիֆիկատով։ Այդ դրա համար է ասում, խի պետքա ես բերեմ։ Ուրեմն ձեզնից չգիտեմ ինչ ֆլուիդներ են այս պայեն գալիս, բայց եթե ձեզ այսպես ասեմ թույլ տամ ինձ խորտալ գոնե ինձ հետ այդ տոնով ու դեմքի արտահայտությամբ, չոթ մի րոպե, ես ձեր բակից չեմ, այդ մեկ, այդ երկրորդ հերթին, երկրորդ հերթին դուք խնդիր ունեք լուծելու, փորձեք մի րոպե կանանց հետ հնարավոր, ես բնել եմ իրան, այդքան բան կարամ ասեմ, լավ է, կայ դրա համար եք երեխաներին, դրա համար կայնա վերեխեքի մոտ ասեց, դու ես ասել գնա, դրա համար եք երեխաներին անտեր թողել, դուք չեք կարող արդարացնել ձեր որևէ գործողություն, արամ ուր եք գնում, գալիս ուր եք գնում, ինչ ասեցիք ու գնացի, այն ասեցի, ես բռնել եմ զապիս եմ արել, զապիսն էլ տվել եմ մորքուրնա, լսեմ մորքուրն էլ թքելա վրան ու գնացել է, սուտ ասեմ։ Արամ, ինչ եք տեսագրել։ Ինչ եմ տեսել։ Հա, ինչ եք տեսել։ Էն ինչ որ ինքը արելա, որ ինքը ինչ է արել։ Կարոչի։ Սա նորմալ տակտիկա է մեր տղամարդկանց համար։ Գալ ասել գնալու որ։ Ես իսկ դա տակտիկա է մեր տղամարդկանց համար։ Գալ մի հատ ինչ որ նորմալ նախադասություն կի, սա աննորմալ տեքստով ասել կնոջ ասեն եւ թողնել ու գնալ։ Ոչինչ չհիմնավորեն եւ այդպիսի վարկով փորձեն հիմնավորել, այն որ ինքը երեխաներին մի րոպե երեխաներին թողել է ու գնացել է։ Ես ուզում եմ անցնել իրավական հարցության վրա այս հարցը քննարկելուն, արդեն Լիլիթ իրականում ով է բարոյական, ով այդքան էլ չէ, ինձ այդ հիմա անկեղծ ասած բացարձակ չի հետաքրքրում։ Եկեք անցնենք պահանջներին։ Հանդարտվեք, հարգելիներս։ Եթե ձեր ամուսինը բնականաբար կասկածում է ձեր բարոյականությանը, պարզապես կարող է ձեզ զրկել մայրական իրավունքներից, երեխաների խնամքով ինքը զբաղվի։ Տվյալ դեպքում ես որքան հասկացա, նման մտադրություն երեխաների հայրը չունի։ Այսինքն նաև չի ժխտում, որ երեխաները իր
սերմից սերմած երեխաներն են, բնականաբար այստեղ կա ամուսնություն, կա ամուսնալուծություն, օրինական երեխաներն են պարոն Արամի, եւ բնականաբար ամուսնալուծությունից հետո, քանի որ խնամքով երեխաների դուք եք զբաղվում, կարող եք դիմել ալիմենտի պահանջով, որովհետեւ հայրը երկու ծնողները ինչպես ունեն իրավունքներ, այնպես էլ պարտականություններ, եւ այդ պարտականությունների մեջ է մտնում նաեւ երեխաների դաստիարակությունը եւ հոգսերը, հոգալը։ Քանի որ ձեր երեխաներից, ինչպես դուք տեղեկացրեցիք, երեքը արդեն չափահաս են, բնականաբար ալիմենտի իրավունք արդեն ստանալու ճյուն են, կստանան երկու երեխաները, տվյալ դեպքում դուք միայն ալիմենտ կարող եք պահանջել դատարանից։ Իսկ ինչ վերաբերվում է որ բաց թողնված ժամանակը եւս հաշվի առնելու, այսինքն 3 տարիները, որոնք նրանք արդեն ապարզանի մեջ են, դառնում է այդ հարցին, ինչպես ձեր սկիսուր մայրիկն ասաց, որ դուք նոտարում համաձայնություն եք տվել, որ ոչ մի պարգու պահանջ չունեք ձեր ամուսնուց, ասեմ, որ դա հիմք չի կարող հետագայում հանդիսանալ այն հարցին, որ դուք այսօր ալիմենտ եք պահանջում, դուք ցանկացած պահին կարող եք ալիմենտ պահանջել։ Ալիմենտի պահանջ վաղեմություն չունի, դուք ալիմենտը երբ դատարան հայց եք դիմում ալիմենտի պահանջով, այդ պահից սկսած եւս 3 տարի առաջվա կարող եք ալիմենտը պահանջել։ Քանի որ դուք ասացիք արդեն 3 հատ անչափահաս երեխաներ ունեք, ուրեմն դու իրենց տարիքից եւս մինուս պետք է անեք 3 տարին, եթե ենք դառնում են անչափահաս, այդ չափահաս երեխաները իրենց անունով էլ կարող եք նաեւ պահանջել։ Համատեղ ամուսնության, այո, եւ տեղյակ պահենք նաեւ պարոն Արամին, որ ալիմենտի պահանջը բավարարվելուց հետո դատարանի կողմից, եթե չի վճարվում, ապա յուրաքանչյուր ժամկետանց օրվա համար 0.05% տուգանք է գալիս։ Հետագայում միայն խնամքի տակ խնամակալի ներքո, այսինքն տվյալ դեպքում տիկին մայրտան պահանջով կարող է եւ դիմումով, որ այդ տուգանքը չվճարվի։ Այսինքն նաեւ այդ չարաբաստիկ երկուսենյականոց տանից կարելի է զրկվել, եթե չվճարել ալիմենտը։ Այո, իհարկե, որովհետեւ եթե չվճարի ալիմենտը, ապա այդ ալիմենտի պահանջը գումարային ձեվքով դեպքում կտարածվի գույքայինի վրա, եւ եթե ինքը ունի մասնաբաժին ձեր սեփականության իրավունքով պատկանող բնականից, այսինքն համասեփականատեր է, ապա կբռնագանձվի բնակարանի այդ մասով։ Ես որքան տեղեկացա, համատեղ կյանքի ընթացքում դուք ձեռք չեք բերել որևէ գույք, որպիսի այդ առումով պահանջ ներկայացնեք, երեխաները կարող են պահանջ ներկայացնել, քանի որ անչափահաս են դուք խնամակալ, իսկ մյուս չափահասները իրենք անձամբ կարող են պահանջել իրենց հայրիկից բնակության իրավունքով բնակ տարածք։ Շատ լավ, Արկադի, դուք խնդրում եք ինձ քիչ առաջ, որպեսզի ես երեխաներին տաղավար հրավիրեմ, բայց եթե թույլ տաք, մերժեմ ձեր խնդրանքը պարզապես։ Ուղղակի եթե չափահասներն են, կան չեն։ Չափահասները չեն, 12 եւ 3 տարեկան երեխաներն են գտնվում տաղավարից դուրս։ Ու ուղղակի ինձ հետաքրքիր երեխաների ռեսիկուլյացիան ծնողների նկատմամբ, տեսնենք հələ վերջի վերջո ով այնքան շատ ցուտ խոսում, չնայած ստի վերաբերյալ երևի այս մյուս մասնակետը ավելի դիպուկ կդիտարկի։ Համենայն դեպս Արամն էլ կուզենա այստեղ մի քիչ մնալ, որովհետև այնս չի, որ մենակ ինքնա մեղավոր, դուք էլ մի աստուգառը չեք, պետք չի այդքան չարությամբ լսնել երեխաներին դեպի հայրը։ Բնական է չեմ փորձում իրան արդարացնել, որովհետև ինքը համարյա թե հայրություն չի էլ արել։ Դուք երբևիցե դավաճանել եք ձեր ամուսնուն կոնկրետ, հարց եմ տալիս։ Ոչ։ Խապես։ Բա գլխով ինչի եք հանում։ Ինչ։ Ասում եք ոչ, բայց ցանց եք անում։ Ասեմ, որ ես գլխով չէ, ես ուղակի շրջվեցի իր քմծի ծաղին նայե։ Ես ասեմ, որ կոնկրետ մի նշանով չես կարա ասես, որ մարդը ստում է, թե ոչ։ Մարետային էլ ավելի շատ եմ հավատում, իսկ այն ժամանակ, երբ որ գնաց ստրեսային իրավիճակ արդեն Արամի գալուց, արդեն այդ ժամանակ էլ իրանք սկսում էին մաքսիմալ անկեղծ լինել, այդ ժամանակ իրանք ասում էին իրար մասին այն, ինչը որ իրականում կա, հիմնականում այդ ժամանակալինում, երբ որ մարդը արդեն սկսում է ինքը ասել այն ինֆորմացիան, ինչը կա իրականում, եւ այն ժամանակ, երբ որ դու արդեն անձ հետ զրուցում ես, երբ որ արդեն կա ձեր մեջ արդեն ռապորտ կոչվածը,
ու արդեն մարդը խոստովանում է, բայց նաև այդ ստրեսային վիճակում դա խոսում է նրա մասին, որ երկուսը արդեն ագրեսիվանում են, ասում են N հիմնականում 90%-ով այդ դեպքերում ասում են N, ինչը որ իրականում եղել է։ Նաև ես տեսա ամոթխասությունը, տեսա, բայց չեմ ուզում ավելի շատ ոնց որ պնդեմ, որովհետև կոնկրետ զրույց չեմ ունեցել, որպեսզի ասեմ կոնկրետ եղել է դավաճանություն, թե ոչ։ Բայց միանշանակ կային ամոթխասություն։ Գիտեք ինչ, մի բան է թերություններն օգտագործել որպես զենք, և ուրիշ բան է նույն այդ զենքը դիմացինի կողմը տեսնելով դա օգտագործել։ Համենայն դեպս ես իմ դեռևս անհասկանալի է այն հանգամանքը, թե կողմերից որ մեկի դավաճանության պատճառով է սկսվել, այն, որ այսօր այս ամենը փոխադարձ է դարձել, իսկ այն, որ երկստեք է դա, ինձ համար որպես ոչ ստի մասնագետ և ոչ էլ հոգեբանության գիտությունների թեկնածու, պարզ է։ Ուղղակի կներես Հրաչ ջան, մի բան, ինչ ու իրար մի սեք ուտում, ինչ եք անում, երեխեքին մի խառնեք այդ։ Ընդամենը այդ ուղղակի ձեզ պահանջ, նույնիսկ չեմ խնդրում։ Գոր։ Նախ որևիցե մեկը թող չմտածի, որ կարող է գալ մտնել տաղավար, մունաթային տոների մեջ վիրավորել այստեղ ներկաներից որևէ մեկին և գնալ։ Կարծում եմ, եթե պարոնը ինչ-որ հստակ հիմնավորված ապացուցված իր մեջ բան ունենար, որ կինը իրեն դավաճանել է, կամ այլ եւ մինչեւ վերջ իր պնդումը կաներ, եւ այսպես այնքան որ չէր խոսի ու գնար։ Հետո նախ սկեսուր մայրիկի ասացից, ինչպես եւ ես բոլորս մենք ինչ որ բան չհասկացանք լուրջ, սկսած խոհանոցի պարունակությունից վերջացրած անցումի մոտի խոսակցությունով, եւ ես իմ մեջ ինքս ֆիլտրելով, ինչքան որ կարող եմ, ես հոգեբան չեմ, բայց կարող եմ մի փոքր ավելի շատ հակված եմ, որ հարցն է ճիշտ խոսում, որովհետեւ ոնց որ երկու կողմից ուզեցին ինչ որ ճնշեն իրեն։ Մի խոսքով, եւ դժվար չէ ընդհանրապես 5 երեխա պահել, դրա համար եթե այդ ամեն ինչը հաշվի չառնեի, մինչեւ հիմա նրանց ամուսնությունը չէր գոյատել։ Մենակ տնակ ինչ պայմաններում, ամռանը օցեն ու կարիճնեն են մեր հույրերը։ Տիկին Մարիետա, ինչ վերաբերվում է նրան, որ հիմա ինքը զաքսվել է կամ ինչ-որ մեկ է դե, լավ է արել։ Ձեզ ինչ։ Շատ էլ լավ է Մարիետա արել եմ։ Լավ է արել։ Չեմ այլ կանեմ։ Դե թող ասի ամեն ինչը ճիշտ։ Իրա թեթև ձեռքով քիչ էր մնում տարիներ առաջ, ես ու իմ ամուսինը բաժանվեինք։ Վայ հասանք մի ձեքին, 15 տարի է մահացած ամուսինը, թեթև ձեռքովս բաժանվում են, մեռա իրանց պաշերը փագելով։ Այո, ժամանակ մեռա։ Համոզված եմ, որ այո, ձեզ այդ յուրաքանչյուրը իր ճշմարտության կողմը ունի, իմ համար մի բան է անընդունելի, երբ ծնողներից մեկը մյուսին վատություն անելու, իր ճիշտն ապացուցելու համար տրամադրում է երեխաներին։ Գուցե եւ հայրը հայր չէ, բայց այն որ ձերքով է նաև որոշակի հանգամանքներ տրամադրված եղել, որպեսզի երեխաները չշփվեն հոր հետ, դա էլ է ճիշտ։ Այն ու ամենայնիվ սխալ է, երբ երեխան ինքնուրույն չի կարողանում կայացնել որոշում, ամեն դեպքում, որքան էլ որ դաժան լինի, լավը լինի, վատը լինի, թե հայրը, թե մայրը, ու բարոյականության հետ ամեն մեկը իր հերթին ունենա խնդիրեր, միևնույն է մնում են ծնող, ու գուցե տարիներ անց դուք նաև հնարավորություն ունենաք դա հասկանալու։ Առողջություն առաջին հերթին ձեր այն որդուն, որն այսօր սահման է պաշտպանում։ Շնորհակալություն։ Եվ ձեզ, ես հուսով եմ, որ ձեր կռիվը շատ լավ երեխայա։ Պահել ես, գիտես, թե չէ չեմ պահել։ Ներեգություն, որ ստիպած եմ եւս մեկ անգամ ընդհատել, որովհետեւ այլևս ժամանակ չունեմ։ Ես խնդրում եմ ձեր հարցերն այլևս կարողանալ լուծել միայն իրավական հարթության վրա, ոչ դաշտերում եւ առավել եւս ոչ էլ անցումների մոտ։ Սակի Սաբաց լուսամուտներն էր, դուք դիտում եք Երկրի TV Մեկ Talk Show-ին։ Այսօր այսքանը։ Եթե դուք էլ ունեք հարցեր, որոնց պատասխաններ եք փնտրում, եկեք դա անենք միասին։ +374 60 50 33 17, սա մեր թեժ գծի հեռախոսահամարն է։ Ցտեսություն։